Աստված պահպան ձեր բոլորին, մինչև ամսի 7-ը, շնորհակալություն։ Պարոն Ծառուկյան, ես 15 սակրավորներից մեկի ծնողներից եմ։ Ես ինչի համար եմ դիմում ձեզ Ազատ գյուղում 15 զինվորներին, որ այրեցին ու գործը մինչև այսօր ծածկադմփոց է արվում։ Ես իմ տեսակով պայքարող տեսակ եմ ու պաշտոնական վարկածի մեջ չեմ կարող տեղավորվեմ ուղղակի։ Իրանց այս ասած վարկած առավոտ, որ հելավ ելույթ ունեցավ, ասած սենց եղել է ու տենց էլ գործը մինչև այսօր փակում են։ Ու ես ոնց հասկանում եմ, դուք որպես ընդդիմադիր ուժ ձեր ելույթներում ես ոչ մի անգամ չեմ լսել դեպքի մասին որևէ մի բան, ասենք իրանց արած են վատ գործերից մեկն էլ դա է, որ իրանք արեցին 15 տաղու խարխուր տան մեջ տարան, այրեցին 10 րոպեում ու բերին տվեցին մեզ ու գործը փորձում են փակեն։ Հիմա ես ուզում հասկանամ ձեր օրակարգում կա այդ տղեկի հարցը, մեր երեխեքի հարցը, ասենք իշխանափոխության դեպքում ինչքանով եք հետամուտ լինելու այդ գործի բացահայտմանը։ Ուրեմն ամենակարևորը այդ բոլոր մեր ասենք թե բանակում զոհվածների համար ես ցավակցում եմ, խոնարհվում եմ, դա այն հարցն է, որ ցանկացած հայ որպես մարդ, որպես հայր, որպես տղամարդ պարտավոր է հարգելու, խոնարհվելու։ Ոչ մեկի ընտանիքին չեմ ցանկանա։ Այդ այն դաժանությունն է, որ դա ասելու բան չի եղբայր։ Ինչ էլ ասենք, խոնարհվենք, ասենք միևնույն է, այդ վիշտ այդ սպին քո կյանքում չի կարող անցնել։ Բայց մենք այսօր որպես ծնող, ասեմ այսպես դաժան բան անենալ է մտածես, քո պահանջը այսօր գործնելուց հետո մարդ ուզում է գոնե մեղավորները պատժվեն, բայց ասենք դու ոնց ես մտածում, որ կա մարդ, որ ասենք թե լիարժեք չի ուզում արդարություն իրականություն դառնա, մեղավորները պատժվեն, գոնե ծնողները միթե թե մխիթարվեն, գոնե մեղավորը պատժվել է, ամփույթը ասենք թե ամփույթ մարդը պատժվել է։ Դա իմացի դա քննարկելու արժի, ես հանրության մեջ խոսում եմ այսօրվա պրոբլեմները, խնդիրները, ծրագրերը, խաղաղությունը, երաշխավորությունը, իսկ այդ արդարության սկզբունքը, որ 100% պետք է գործի, 100 անգամ գովերես գործեն հարուցե տարբեր բան ասելով, ինչ եք ասում, այսօր օրենքը բոլորը պետք է ենթարկվեն, ըստ օրենքի կարգի, մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկեն։ Դες ինչ ասում են, չէ՞ ասում հարց չկա, կա օրենք, կա որոշող, կա օրենքի համապատասխան, դու պատասխանատվություն մարդը կրի։ Ես քեզ խոսք եմ տալի, որ անմիջապես ով կլինի ասենք թե այդ գործը վարելու քննչական վարչության պետ, դատախազ, ոչ թե այսօր այդ դատախազ, մյուսը գիտեք պատվեր կատարող են, պատվեր, մարդը անկախ ամշից պատվեր կարելի է կատարել, բայց կա բաներ, որ դա պատվերով չի, մարդը պետք է գիշերը հանգիստ քնի, կան հանձնարարություններ, բայց լիարժեք լինում են հարցեր, որ լիարժեք իրենք էլ պետք է շահագրգռված լինեն, գիշերը հանգիստ քնելու համար, ինչի պատճառով ասենք թե 18 երեխա, անմեղ, 18 նոր ծիլ, նոր մի տան ճրակ, ու ասենք թե ու անհետևողական։ Լավ է, որ դիմանում ես, երբեք ես քեզ ասեմ։ Արդյունելու չկա, պարոն Ծառուկյան, դիմանալու էլ չի։ Ես նորից եմ ասում, ամենակարևորը իմացի, որ ինչ որ պետք է, որպես մարդ, որ հանգիստ քնելու համար, դա ասենք թե դա հարց չի, դա թեմա չի, որ ես ամեն անգամ խոսալուց բարձրաձայն եմ, բայց իմացի, որ դա պարտն է ցանկացած տվյալ ոլորտի աշխատողի, որպես թող ինքը Աստված չանի, չեմ կամենում, թող իր երեխայի վրա է գալի։ Ես նորից եմ ասում, երբեք ես ասել եմ քաղաքականության մեջ ընտանիք մտնել չկա, վիրավորել չկա, երեխերքին թող Աստված պահի, բախտավոր երջանիկ լինեն, բայց մեղավորները պարտավոր են պատժվելու, ամենադաժան պատճառ, իրենց անուշահատության պատճառի համաձայն։ Անկախ պաշտոնական դիրքից, պարոն Ծառուկյան, անկախ նրանց վարչապետ, նախարար, դատախազ, թե բանվոր դասակարգ, որոշակի բարոյական նորմեր կա, որ ոչ մեկ իրավունք չունի ոտնահարի։ Այս 15 երեխուն դնել, սպանել, բերել ծնողին տալ ու առավոտը հելնել գործը արդեն դատավճիռը կայացնել, դա անբարոյականություն է։ Ճիշտ ասեցիք, ցանկացած մարդ պետքա հետամուտ լինի գործի բացահայտմանը, բայց մարդ, ոչ թե ներկայիս իշխանությունը, ես
կաշկանդված չեմ եղել ոչ մի անգամ, իմ կարծիքը միշտ հայտնել եմ, թե ինչ-որ մեկը գա, փորձի հակառակ ապացուցի իրանց արածի դիմաց, ասենք, այն ինչ որ իրանք արել են մեր դեմ։ Ուրեմն քո պահանջը արդարացիա, լիարժեք մարդիկ պետք է հետամուտ լինեին, արդարացի, լիարժեք, որ ասենք թե կարողանային ծնողներին պատասխան տալ։ Ծնողը կորցրել է, այդ վիշտը միշտ սրտում է, բայց գոնե հոգեպես որպես ծնող հանգիստ լինի, որ մեղավորը պատժվել է, որ գոնե կա, այդ վիշտը մնալու է, քան ինքը կա մնալու է, դա սպի է, բայց գոնե հանգիստ լինի, որ ծնողը հետամուտ է եղել, բացահայտել է մեղավորովը, որ մեղավորը իր պատիժը կրել է։ Ես դա քեզ ասեցի, դու իմացի 100%, դա կլսես ու ասենք թե հանդիպումներին այդ թեման ասելու թեմա չէ, եղբայրան։ Դա բարոյապես իրոք այն ցավն է, որ ցանկացած մարդ իր պաշտոնի համար պետք է հետամուտ լինի։ Ձեզ ասեմ, մենք այսօրին հասել ենք ժողովուրդ, որ ոչ պրոֆեսիոնալ մարդիկ են աշխատում բարձրագույն պաշտոններին։ Այն քսնվողին, պատվեր կատարողին, ես ես ասեմ, հնարավորության դեպքում, երբ մենք որոշենք կառավարության կազմը, տարբեր պաշտոնի մարդիկ, կապ չունի բարգավաճա, որ կուսակցությունից է, այդ մարդը պետք է անցած ճանապարհ ունենա։ Այդ ոլորտում, այդ մարդուն պետք է ճանաչեն, որ ամենագրագետ պատրաստված, արդարացի, արդյունավետ մարդ է։ Ոչ թե պատական մարդուն օդից բռնեն բերեն, այսօր նախարար նշանակեն։ Դա է հիմնական այսօր խնդիրը, որ մարդիկ փորձ չունեն, չեն տիրապետում պատական ամբողջ երիտասարդների հավաքածուը։ Հիշեք, ես միշտ ասել եմ, սկզբից ասում էի, որ 80%-ը պետք է փոխվեն ամբողջ երիտասարդների հավաքածուը, արդյոք չի կարելի։ Հիշում եք, թե չեք հիշում։ Ասել եմ, վերջում էլ ասի արդեն 100%-ը պետք է փոխվեն, որ արդեն նայելով այդ ասածները 8 տարվա մեջ մի բան հիշացրեք, որ ասել են, արել են, մի բան,